Now, obviously, Clinton's visit to this region. Clinton-ի այս տարածաշրջան կարծես թե խանգարվեց ադրբեջանական արձակումների ժամանակ. Կարևոր է հատկանշական է այն, որ Քլինտոնը իր տարածաշրջանային ացի ժամանակ այցելեց նաև Թուրքիա, որովհետև մենք տեսնում ենք նոր հարթակ եւ նոր մակարդակ թուրք-ամերիկյան հարաբերություններում։ Թուրք-ամերիկյան հարաբերությունները դեռևս խիստ մոտ են, լարված են։ Մենք տեսնում ենք որոշակի բարելավումներ, որոնք պայմանավորված են երկու գործոններով։ Առաջինը պայմանավորված է Սիրիայով, երկրորդը Իրանով։ Ինչ վերաբերում է Սիրիային, ապա Թուրքիան ակտիվորեն ռազմականացնում է եւ զինամթերք է ապահովում ապստամբներին, որը ծառայում է նաեւ Ամերիկայի շահերին։ Միաժամանակ Ռուսաստանը զինամթերք է մատակարարում Ասադի կառավարությանը, որը նշանակում է, որ Թուրքիան եւ Ռուսաստանը կունենան շահերի բախում։ Միևնույն ժամանակ թուրքական հարաբերությունները դեռևս լարված են եւ շատ օրհասական, որը ուղղակիորեն ազդեցություն է ունենում թուրք-ամերիկյան հարաբերությունների վրա։ Միաժամանակ մենք տեսնում ենք, որ Իսրայելի կառավարությունը պատրաստվում է ընդունելու բանաձև հայկական ցեղասպանության մասին, որը նշանակում է, որ հայ ցեղասպանությունը կլինի գործիք կամ միջոց Իսրայելի համար Թուրքիայից վրեժ լուծելու արդյունքում, որը նաև պայմանավորված է այն հանգամանքով եւ նշանավորվում է նրանով, որ Իսրայելը նաև զինում է Ադրբեջանին։ Հետաքրքրականն այն է, որ ամերիկյան կառավարությունը եւ Հիլերի Քլինտոնը նրանց տեսակետը հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ եւ հարաբերությունների բարելավման վերաբերյալ նույնն էր Թուրքիայում։ Այդ իսկ պատճառով ամերիկյան կառավարության եւ Քլինտոնի ուղերձը հստակ էր, բոլորը սպասում են Թուրքիայի գործողություններին։